Ընտրություններին մասնակցելու եք։ Անպայման։ Ունեք նախընտրած թեկնածու։ Ունենք, բա ոնց։ Ինչպիսին պետք է լինի Հայաստանի հաջորդ։ Հայրենասեր մարդ։ Հայրենասեր արժանապատիվ մարդ։ Անպայման մասնակցելու եմ։ Ունեք նախընտրած թեկնածու։ Այ իհարկե ունենք։ Եվ ինչպիսին պետք է լինի Հայաստանի հաջորդ ղեկավարը։ Որ իսկական ղեկավար լինի, ժողովրդի մասին մտածող, թուրքի մասին չմտածի։ Ձեր կարծիքով ինչպիսի ղեկավար է պետք Հայաստանին։ Ռիսկով ղեկավարը պետք։ Ռիսկ ղեկավարը պետք է ռիսկով լինի։ Որ վախկոտ եղավ դժվար է։ Ընտրություններին մասնակցելու եք։ Իհարկե։ Ունեք նախընտրած թեկնածու։ Ну, հա, կա։ Իսկ ինչպիսին պետք է լինի Հայաստանի հաջորդ ղեկավարը ձեր կարծիքով։ Պետք է Հայաստանը ուժեղացնեն ու տնտեսությունից բռնցրած, զինտեխնիկայից, զինուժից բռնցրած շարունակած ու вообще արտաքին աշխարհի հանդեպ պետք է ուժեղանա։ Չնայած մենք ճիշտ է փոքր ենք, մենք չենք կարող ոչ մեկի թելադրենք որպես պետություն, բայց որ ուժեղանանք, գոնե մեզ հաշվի տակ կդնեն։ Ընտրություններին մասնակցելու եք։ Անպայման։ Ունեք նախընտրած թեկնածու։ Ունեմ։ Ինչպիսին պիտի լինի հաջորդ ղեկավարը երկրի, ինչի վրա պետք է շեշտադրումներ անի, ուշադրություն դարձնի։ Էլի ասում եմ, միայն ու միայն մեր անվտանգության համար։ Հաց կճարենք, ոնց էլ նե հացը չեն մեռնի, բայց անվտանգությունն է պետք է ապահովի։ Տենանք։ Ընտրություններին մասնակցելու եք։ Իհարկե։ Ունեք նախընտրած։ Այդ մեկ ունեմ, թե չունեմ, չէ, չկարամ ասեմ։ Ես պետք է ընտրեմ այն ձևի մարդ, որ եղի ժողովրդական մարդ, ուր խոսքի տեր մարդ, ոչ թե եղի, գիտես ինչ կա, այսօր այնքան փուչիկ կան, չէ՞։ Ասեցիք այնց մարդ պետք է լինի, որ իր խոսքի տերը լինի։ Փաշինյանը իր խոսքի տերն է։ Ես չգիտեմ, չէ, ես չեմ տեսել։ Խաղաղությունա բերե, կեսն էլ տվե ուրիշին։ Էն մնաց։ Լավ, գնաց ես, հաջորդ։ Իսկ ընտրություններին մասնակցելու եք։ Պարտադիր։ Ունեք նախընտրած թեկնածու։ Ունեմ։ Ունեմ, ունեմ։ Երկրի հաջորդ ղեկավարը։ Լավ, լավ։ Մասնակցելու եք։ Անպայման կմասնակցեմ։ Բայց նախընտրած թեկնածու ունեք։ Դեռևս չեմ կողմնորոշվել, բայց կտամ, կմասնակցեմ անպայման։ Ինչպիսին պետք է լինի Հայաստանի հաջորդ ղեկավարը։ Դե ոնց որ մեր նախկին լավ ղեկավարները կուզենային, որ այդպես լինի։ Ինչպիսին օրինակ։ Դե արդեն դու էդի մտածեք ոնց է։ Դեմիրճյան Կարենին։ Ինքը շատ, նա ոչ ուրիշներին ծառայեր էր, ոչ էլ մեր գլխին թագավոր։ Իսկական ղեկավար էր։ Ընտրություններին մասնակցելու եք։ Իհարկե, քաղաքացիական պարտքս պիտի կատարեմ։ Ունեք նախընտրած թեկնածու։ Կփորձեմ կենտրոնանալ մինչև ընտրությունները։ Իսկ ինչպիսին պետք է լինի Հայաստանի հաջորդ ղեկավարը, ինչի վրա պետք է ուշադրություն շեշտադրում։ Անվտանգության ամենակարևորը, մնացած բաները բավականին հեշտ լուծվող են։ Ընտրություններին մասնակցելու եք։ Չկարամ ասեմ։ Ժամանակն ցույց կտա։ Քաղաքական առաջնորդ է պետք Հայաստանին հիմա ձեր կարծիքով։ Դա Հայաստանի մասին մտածել, ընդհանրեն ուրիշ բանի մասին։ Այդպիսի առաջնորդ է պետք, ասենք Ռուսաստան, դու ես եմ չգիտեմ, ինչ գիտեմ, Եվրոպա, դու ես եմ որտեղ։ Պետք է նորմալ մտածի Հայաստանի Հանրապետության մասին։ Եթե չմտածեց Հայաստանի Հանրապետության մասին, ուրեմն ավելի լավ չէ այդպես ղեկավարի։ Ընտրություններին մասնակցելու եք։ Դեռ չեմ որոշել։ Կտեսնենք, ովքեր կմասնակցեն թեկնածուներին, ըստ այդ էլ կորոշենք։ Իսկ ինչպիսին պետք է լինի Հայաստանի հաջորդ ղեկավարը։ Դե ժողովրդի մասին մտածող, ժողովրդի հոգսը հոգալով, ոչ թե այս կառավարության նման խաբելով ինչ որ բանի հասնելու համար։ Ձեզ խաբված եք զգում։ Խաբված եւ հիասթափված ենք։